չգիտեմ, քննադատությունը հնչում կադրային քաղաքականության հետ կապված, ինչ կասեք այդ քննադատությանը։ Իսկ ինչ կոնկրետ, այսինքն ընդհանրապես քննադատություն նորմալ է։ Փող վարչապետերից մեկի օգնականը նշանակվել Հովիկ Աբրամյանի կադրը, որը նախկինում նարկոդիլեր է համարվել, ամեն դեպքում այդպես մամուլը այդպես է գրել, նրան այդպիսի մեղադրանքի առաջադրվել։ Եվ դատավճիռը եղել որը հայտնի ժորի ավապահ մակարնով։ Ես չգիտեմ ժորիկ, բայց եթե նարկոդիլերը նշանակվել է խորհրդական, այդ լավ չի, չգիտեմ ու մասին է խոսում։ Նախարարությունը հերքել է ասելով, որ զենքի ապօրինը։ Ես չունեմ այդպիսի խորհրդական, պետքա ճշտենք։ Նախարարությունը չնայած հերքել է, բայց այնուամենայնիվ այնպիսի անձնավորություն է, որը աղմկալուց պատմությունների կենտրոնում է եղել եւ դեռ ժորիկի մասին։ Այո, այո, այսինքն սա Ավինյանի։ Ես անկեղծ ասած չեմ ճանաչում, գուցե Ավինյանին հարցնենք, որ չգիտեմ ինչ։ Ձեր կառավարության, որը իսկապես չեմ հասցել։ Անդրա շարունակելով հա թեման նշանակումների, նախարարություններում նշանակումներ են լինում, հետապարզվում որ օրենքի խախտումով է եղել, չեն դիտաբերել։ Դա չեն չընդհանրացնել, եղել է այդպիսի մի դեպք, այնտեղ օրենքը ուրեմն ես հետո ներողություն հարցը հասկացա, ես օրենքն եմ նաև անձամբ ուսումնասիրել, այնտեղ ցանկության դեպքում կարելի է փորձել այլ կերպ մեկնաբանել, բայց ինչ խոսք, ճշմարիտ մեկնաբանությունը թույլ չէր տալիս այդպիսի նշանակում անել, ինչի համար այդ մարդը, այսինքն օրենքի պահանջի սխալ կիրարկում է եղել եւ արդյունքում այդ անձնավորություն ազատվել է խորհրդականի պաշտոնից, որը չէր կարող զբաղեցնել, եւ նշանակվել է օգնականի պաշտոնում, եւ նախարությունը եւ նախարարը ափսոսանք են հայտնել եւ ներողություն են խնդրել քաղաքացիներից այս սխալի համար։ Եվ հիմա իմ հարցը, ինչու այդ տարական գիտելիքներ, այդ տարական բաների չտիրապետում գործող կառավարության անդամները եւ անում են գովելի է, որ ներողություն խնդրեցին, բայց ինչու այդ տարական բանը չունեին, որ կարծեմ թե, բայց վստահություն չեմ պնդում, որ նախարարության հաստիքներով աշխատող իրավաբանները նախարարին հուշել են, որ այդպիսի հնարություն օրենքը տալիս է, բայց կրկնում եմ, սա իմ տպավորությունը վստահ չեմ պնդում։ Ձեր ասած այցելուն Շամբե եւս քննադատվել, քննարկվել էր ծախսերի մասով, չնայած անդրադարձ այնուամենայնիվ պարզաբանում եղել էր, բայց հիմա դեզանից նաեւ կուզենային քննարկել առաջին բորտով մեկնել եւ նաեւ լրատվամիջոցի ընտրություն ինչպես է որոշվել, ձեզ որ լրատվամիջոցը պիտի գա, այլ լրատվամիջոցները ինչու չէին հրավիրվել եւ այնտեղ բարձրաստիճան որ պաշտոնյաների հետ է հանդիպում ունեցել, որ երկր Ռուսաստանի իդաշտության պաշտոնյաների հետ արցի շարունակություն, նախկինում որ գնում էին նման մեծ աղմուկով չէին գնում, հա, առաջին բորտով մեծ պատվիրակություն ինչ է։ Ձեզ թվում է, ես ձեզ վստահեցնում եմ, որ առաջին բորտը այնպիսի նպատակների համար է օգտագործվել եւ այնպիսի հաճախականությամբ, որ ընդհանրապես կապ չունի ոչ մի պետության շահերի, այլ եւ քաղաքականության հետ, սա մեկ։ Սա նախկինում ուսումնասիրությունը փաստերը կլինեն հրապարակ։ Երկրորդ, 20 միլիոն թիվն է հնչեցվել, ինձ նախապես ես ուղղակի ուսումնասիրում եմ հարցը դրա համար վերջնական այսպես բան հայտարարությամբ հանդես չեմ գալու, իհարկե կանեմ, երբ որ վերջնական ունենամ թվեր, բայց 20 միլիոնը խիստ ուրճացված թիվ է եւ խոսքը կարծես թե գնում է 14 միլիոնի մասին իրականում։ Մեկ եւ երկրորդը նաեւ խիստ նվազեցված են հակառակ տարբերակով գնալուն, այսինքն ոնց որ թե, նորից եմ ասում, վերջնական երբ որ լինի օֆիցիալ կհրապարակենք, բայց ոնց որ թե խոսքը 11, 10, 11, 12 միլիոնի եւ 14, 15 միլիոնի միջև ընտրության մասին էր, եւ նաեւ պետք է հաշվի առնել երկու օրվա տարբերությունը, այսինքն մենք պետք է մի օր շուտ դուրս գայինք, երևի գիշեր էինք Մոսկվայում, կամ եթե այլ միջանկյալ չվերթով էինք գնալու, մի այլ վար, այսպես եւ այդ ամբողջ թիմի համար միաժամանակյա տոմսերի խնդիր, մի խոսքով տեխնիկական մեծ խնդիր կար, եւ վստահ եմ, որ բոլորս շահել ենք այսպես գնալով, որովհետեւ այս փուլում գոնե ամեն կորցրած ժամը շատ ավելին է, քան այդ միլիոնը, ես ուղղակի սա բանը այդ կաբինետից կարող եմ վստահությամբ պնդել, հա, իմանալով ծանրաբեռնվածության ծավալը եւ այն ամեն ինչի կարեւորությունը, ինչով հիմա մենք բոլորս զբաղվում ենք, սա մեկ, եւ երկրորդը, կա նաեւ ներկայանալիության խնդիր, կա նաեւ խնդիր ԱՊՀ-ում, օրինակ, հավաստիացնելու գործընկերներին, որ առաջին փոխվարչապետը Հայաստանը կարող է, Հայաստանի առաջին փոխվարչապետը կարող է Հայաստան ներկայացնել վարչապետերի, ԱՊՀ-ի մակարդակ, եւ այլն, եւ այլն, եւ այլն, ես ձեզ հավատացնեմ, որ ոչ մի, այսպես թեթեվ
որոշում չկայացվել, ամեն ինչ կշրադատված է եղել։ Ինչ վերաբերում է լրագրողներին, ապա եղել է հրավեր նաև այլ լրատվամիջոցների, մի մասը հրաժարվել է, բնականաբար բաց հայտարարություն չի եղել, որովհետև հասկանում եք լրատվամիջոցների քանակը երևի մի թիվ 1, թիվ 2, թիվ 3, թիվ 4 բորդեր կարող էր լցնել, հա, եւ այս դեպքում ոչ թե 20, ոչ թե 15, այլ չգիտեմ ինչ միլիոնների մասին պիտի խոսենք, ներկա են եղել Factor AM-ը եւ H1-ը։ Ես այսուհետ եւս շարունակելու եմ այնպես անել, որ կարողանան ներկայացված լինել։ Ներողություն, ես շարունակեմ իմ խոսքը, ես խոսում եմ, կարծես թե ես կարծում եմ, որ կարող եմ շարունակել իմ պնդումը այն մասին, որ այսուհետ եւս ապահովելու եմ ԶԼՄ-ների մասնակցություն այն ֆորմատով, որ ներկա լինեն առնվազն գոնե 1 ԶԼՄ նախկին արտոնյալ եւ մշտապես հրավիրյալ ԶԼՄ-ներից եւ առնվազն 1 ԶԼՄ նախկինում ոչ ամենևին նախկինում մերժված ԶԼՄ-ներից, այնպես որ հնարավոր չլինի մեզ, այո, շատ են, որովհետեւ մենք տարել ենք ընդհանրել, իհարկե, իհարկե խոսքը հայկական ժամանակը, հա, անպայմանորեն ռոտացիա լինելու է։ Ես կարծեմ հստակ բանաձև ասեցի, եթե երկու լրատվամիջոց ենք տանում, ապա մեկը պիտի լինի նախկինում մերժված, այսպես ասած, ԶԼՄ-ը, եւ մեկը նախկինում արտոնյալ, որպեսզի չկարողանանք մենք հիմա հայտնվել մերժվածներին։ Ես առաջարկում եմ անցնել նեղ մասնագիտական հետաքրքրություններ դուս այլ հարցերի։ Գնացիկ այդպես, որպեսզի ներկայանալու լինեք եւ կարողանաք համոզել հաջողվել։ Չէ, ես այդպես չասեցի, ես նախ ասեցի, որ խոսքը կարծես թե 2-3 միլիոնի տարբերության մասին է խոսքը, 4-որ թե 2-որ բանի մասին է, եւ նաեւ այլ գործոններ։ Այո, այլ գործոններ։ Այդ թվում եւ այո, այդ գործոնը իր դերը խաղաց եւ դու ամեն ինչ իր դերը խաղաց։ Պանի Զոյան, երբ ձեզ են գալիս, մեկ հոգով մեկ։ Մի խնդրի հերթով էլի հարցեր տան, խնդրում եմ։ Նման լայն կազմով։ Դա ենթադրվում է ֆորմատներից եւ միջոցառումներից, որոնց մեկնում ենք պարոն Ավինյանը եւ ես։ Եվ միմայց ընթացքում ստորագրվում էր 12 տարբեր փաստաթուղթ, որոնք վերաբերում էին տարբեր ոլորտների եւ նախատեսվում էին հանդիպումներ այդ ոլորտների շրջանակներում առանձին նախարարների, փոխնախարարների, որի դրա արդյունքը կարող եք հենց հիմա տեսնել կամ վաղը կամ 2 ամիս հետո։ Որ պաշտոնյաների հետ եք ընդհանրապես հանդիպել Ռուսաստանի Դաշնության, որ պաշտոնյաների հետ։ Ռուսաստանի Դաշնության վարչապետի եւ բոլոր մյուս վարչապետերի հետ ես շփվել եմ, մաս հատկապես մասնավոր շփումների, ոչ պաշտոնական շփումների ընթացքում։ Պաշտոնական հանդիպում եղել է միայն հյուրընկալող կողմի Տաջիկստանի վարչապետի հետ։ Բազմաթիվ հարցեր, այդ թվում օրինակ Տաջիկստանից ոսկու արդյունահանման, Հայաստան ներմուծման, այստեղ ոսկին որպես հումք նկատեմ, հա, այստեղ ոսկե գործական արտադրանքի վերածելու, հատկապես Զարթեղենի վերածելու եւ նորից հետադարձությամբ Տաջիկստան արտահանելու մասին օրինակ, գյուղատնտեսական մթերք ապրանքների կոնսերվացման հետ կապված խնդիրներ են կարծարծել, Հայաստանն այս առումը ունի որոշակի փորձ, որի կարիքը ունի Տաջիկստան եւ մենք կարող ենք իսվել այս բան եւ այլն եւ այլն եւ այլն։ Իսկ միջոցներին չի հրաժարվել։ Մեկ հարց նշանակումների հետ կապված, ասում են, որ պետք է ծանոթ բարեկամ խնամի չլինի կառավարությունում, բայց երբ որ նոր նշանակում է լինում եւ արդեն ավանդույթ դարձած սելֆիով ներկայացնում են, հա, նոր աշխատակցին, սկսվում է հետեւյալ նախադասությամբ. Այսինչ ինչան իմ ծանոթն է, մենք ճանաչում ենք իրար հետ այսինչ թվականից։ Ինչու է այդպես։ Տեսեք, խոսում ենք հայեցողական պաշտոնների մասին։ Եթե փորձենք խորանալ հայեցողական բարի ստուգաբանության մեջ, մենք հասկանանք, որ այդ պաշտոնի նշանակվում են նշանակողի հայեցողությամբ մարդիկ, իսկ հայեցողությամբ նշանակողը հաշվի առնում եւ փորձը եւ վստահելիությունը, իսկ վստահելիությունը թույլ տվեք պնդել, որ նաեւ պայմանավորված է որոշակի ճանապարհ միասին անցնելով։ Սպասենք հաղթարայողի թափոժ պաշտոնի հայտարարությունների։ Սպասեք։ Պարոն Ձեր, ինչու է, որ կրթության գիտության նախարարը պատրաստվում է որպես 3-րդ տեղակալ ՀՀԿ-ականի նշանակել, ստացվում է մեկ ամիս առաջ միաժամը ՀՀԿ-ին, հիմա պաշտոն է տալիս իրեն նախարարը։ Մենք բազմաթիվ անգամներ ասել ենք, որ բազմաթիվ պրոֆեսիոնալներ, ովքեր հին Հայաստան
ստանում, այսպես ասացին, խաղականներով, նաև օրինակ ստիպված են եղել կուսակցական պատկանելություն ունենալ, կամ ոչ թե ստիպված են եղել, գաղափարապես օրինակ ՀՀԿ անդամ են եղել սրտանց, բայց իրենք շատ լավ պրոֆեսիոնալ են, ա եւ թաթախված չեն որևէ կոռուպցիոն գործակներում, սկանդալներում չեն եղել, պիտի շարունակեն պաշտոնավորել, ես կարծում եմ, մենք մի քանի անգամ ենք ասել, եւ ասել ենք նաեւ, որ այս զուտ նրա համար, որ որևէ մեկը եղել է ՀՀԿ-ական, չպիտի ենթարկվի քաղաքական հալածանքների, հիշում եք վենդետայի, հիշում եք կադրային ջարդի բացառման մասին մեր պնդումները, այնպես որ այստեղ նորություն չկա, իսկ այն, որ կրթության նախարարը, փոխնախարարը կնշանակի ՀՀԿ-ական նախկին պաշտոնյայի, կարծեմ այդպես եք ասում, դա դեռ փաստ չի։ Մի այսպիսի հարց, հիմա տեղեկատվության եք իրապես։ Ինչ նկատմամբ։ Կտեսնեք բազմաթիվ փոխնախարների, աստծո սիրուն, որոնք հանրապետական են։ Սիրո համերաշխության ստորակետ պրոֆեսիոնալիզմի։ Վարչապետ, հիմա արդյոք տիրապետում եք այնպիսի ինֆորմացիայի, որը հետագա բացահայտումների առիթ կարող է դառնալ, այսինքն ուսումնասիրել եք, թե ինչ չարաշահի եւ երբ սпасենք, ինչ որ առաջիկա է։ Լինելու են նման բոլորը։ Հնարավոր է։ Տարբեր։ Գիրզոյանի գավառում կոռուպցիան, այո, կոռուպցիան բլոգը։ Այո, չեմ ղեկավարում, ես համակարգում եմ, այո, որ դրանք շատ լուրջ տարբեր։ Նախկին պաշտոնյաները կհայտնվեն այդպիսի սխեմաներից այդ։ Ինչ պայման հանրապետականից։ Նախկին պաշտոնյաները։ Մտք գալու Սահակյանն հարց է տալիս կարծես։ Նախկին պաշտոնյաների անուններ կհնչեցվեն։ Գուցե։ Օրինակ Կարեն Կարապետյանի որտեղ շոկ բացահայտումները հատկապես նրա հետ են կապված, որտեղ ԱԱՀ-ն նշում էր, որ 1 տարի ու կեսվա, հա, բացահայտումներ են ըստեյության այդ ընթացքում արված գործողությունների։ Այսինքն Կարեն Կարապետյանի կլինեն հին, նոր, ավելի թարմ բացահայտումներ։ Որտեղ պետք է տեխնացու, որը պետք է ձեր կառավարության ծրագրում նշած այդ հակակոռուպցիոն առանձին իրավապահ ուժերում առանձնացված այդ անավետարանին։ Ոչ, այսինքն դեռ պետք է նա։ Ոչ։ Պարոն պետական համալսարանում օրեր առաջ ուսանողները ցույց էին կազմակերպել եւ ռեկտորը մեղադրում էր նաեւ կառավարության, այսինքն ձեզ, անդամներին, քանի որ այնտեղ էին նաեւ անձամբից նկատել, կա։ Ձեր օկնականը եւ մամուլի խոսնակը ինչպես կմ։ Գիտեք, Արամ Սիմոնյանը ինձ 13 թվականից եւ նույնիսկ ավելի շատվանից է մեղադրում, որ ինչ որ անձամբ ընկել եմ իր հետևից, Քավլիցի, իմ գրասենյակի ղեկավար եւ մամլոք հարտուար ներկային եղել այդտեղ, ներկային եղել նաեւ որպես քաղաքացիական ակտիվիստ, ես նրանց չեմ գործուղել այնտեղ, եթե ուզում եք իմանալ հակառ ընդմիջման ժամին, եւ եթե ուզում եք իմանալ հակառակ, ես չեմ փորձում սահմանափակեմ իրենց այդ գործունեությունը, բայց նաեւ խնդրում եմ եւ հորդորում եմ գիտակցել, որ ինչ որ առումով իրենց ներկայացնի եւ խոսքը կարող է ընկալվել իբրև իմ ներկայացում եւ խոսքը։ Սահակյան քիչ առաջ լրագրողների ծրույց ասաց, որ կառավարության նոր կազմնախարարներն ինչ նշանակվել են, ամեն ջանք գործադրում են, որ մի հատ կոռուպցիոն ՀՀԿ-ական փնտրեն եւ շեղվել են իրենց հիմնական աշխատանքից, դա այդպես է։ Ոչ։ Հանրապետականը նման տպավորություն։ Պարոն Սահակյանի մոտ ողջ հարգանքով հանդերձ, իր նկատմամբ, որ մի անգամ է սխալ տպավորությունը, եթե մենք ուզենայինք եւ շեշտադրում անենք անպայմանորեն ՀՀԿ-ական կոռուպցիոներների բացահայտելու, ես ձեզ վստահեցնեմ, մամուլը ամեն օր նոր բացահայտում կարծարծեր, այդպիսի նպատակ մեր առջև դրված չի ՀՀԿ-ականների, այսպես ասած, բռնել։ Հարկես կառավարության ծրագիրը ողանդակային որոշացել բարձրաձայնեց, կային ընդունելի դիտողություններ, նաև նշեց, որ դա օգնություն է իրենց կողմից։ Ես նախատեսում եմ այդ մասին ելույթ ունենալ եւ թույլ տվեք այս բանը մանրամասներ չբացահայտել։ Ինչ վերաբերում է պարոն Աշոտյանին, ապա պարոն Աշոտյանը իրեն հատուկ բացառիկ արտիստիզմով հնչեցրեց որոշ դրույթներ, որոնք գուցե չկարողացան ամբողջովին երևալ արտիստիզմի փայլի ներքո, եւ եթե ավելի եւ սթափ դատությամբ փորձենք քննարկել պարոն Աշոտյանի ասացների բովանդակային կողմը, գուցե ելույթը արժե զրկվի կտրուկ։ Պարոն Միրզոյանը, եւ իմ վերջին հարցը, Հայաստանում այս պահին քաղաքացիներ կան։ Մեր կողմից նկատի ունեք, թե ես չգիտեմ, մարդիկ ինչպես կարող են իրենք ընկալել, ես վստահ եմ, որ մենք որևէ մեկին չենք հալածում։